Ուրույն ուժով անհուն կետեց հավեր երգինքն անձիր, վերուս սփրեց իր շունչն անշեջ ու շունչ տվեց ամեն շնչի։ Մեզ բարգևեց աշխարհն այս մեծ, ով գյանգույնի ու ճաճանչի, նա էլ կարգեց դասնարկայոց ըստ իր տեսքի ու իր անձի։ Այս գրքեր իմ պապիկի գրքերն են, նա եղել է մաթեմատիկայի ուսուցիչ։ Կարող եմ ասել, որ կարդացել այս բոլոր գրքերը, շատ է սիրել կարդալ, և մեր ընտանեկան գրատարանն է փոքրիկ սա։ Այս գրքերի շարքում է գտնվում նաև Շոթառու Սթավելի ընձենավորները, սիրում եմ Շոթառու Սթավելի պոետներից և կարդացել եմ դրանք շատ։ Այո, վերացերենով չեմ կարդացել, բայց կարդացել եմ հայերեն տարբերակով։ Ասած ժամանակ շատ եմ անցկացնում այստեղ, կարդում եմ գրքերը, ուսումնասիրում եմ, ինձ լավ եմ զգում այս գրքերի մեջ։ Շատ եմ ցանկանում, որպեսզի այս գրքերը կարդան նաև իմ երեխաները, ինչու՞ չէ նաև թոռները։ Չեմ ուզում այս գրքերը վերացնել կամ, չգիտեմ, նվիրել, ուզում եմ պահել։ Հնարավորության դեպքում անպայման կգնեմ գրքեր նոր, որպեսզի մեծացնեմ այս գրատարանը։